Ողջույն բարեկամներ, այսօր մեր տեսանյութը կլինի ալիքի թեմայից դուրս, քանի որ մենք ուղղակի չենք կարող անտեսել սահմաններում ստեղծված իրավիճակը։ Ես կհայտնեմ իմ կարծիքը և մինչ կարծիքին անցնելը ցանկանում եմ տեղեկացնել, որ ես խաղաղության կողմնակիցն եմ, ինչպես նաև կարծում եմ հայազգից շատ շատերը։ Միանշանակ կարող եմ ասել, որ պատերազմը ձեռնատու է միայն Ադրբեջանի չարակամ ռազմաքաղաքական ղեկավարներին, ինչպես նաև ցանկանում եմ նշել Ալիևի անունը։ Ընկերներ, պատերազմը միայն ձեռք է տալիս իրեն և իր նման մտածողներին։ Մենք հայերս կարող եմ ասել, որ միանշանակ ճիշտ ենք Արցախին վերաբերվող հարցում։ Իհարկե, ցավալի է այս ամենը, բայց ինչ արած։ Հարկեղած դեպքում ես կարծում եմ, որ մենք բոլորս կհամախմբվենք և արժանի հարված կտանք մեր թշնամուն։ Արցախի տարածքը դա մեր հողերն են և դրանում կասկած չկա։ Եվ իրավացի է այն, որ Արցախը պետք է լինի կամ Հայաստանի Հանրապետության կազմում, կամ հրճակվի անկախ պետություն։ Եվ ես վստահ եմ, որ մեր երկու պետությունների կառավարիչները ճիշտ որոշում կկատարեն այդ հարցում։ Դա մեր հողերն են և վերջ։ Ընկերներ, եկեք նայենք փաստերով և չխափնվենք Ադրբեջանի կողմից տարածված սուտ տեղեկություններին։ Նրանք ասում են, որ հայերն են սկսում կատարել ռազմական գործողություններ, և թե որ մենք ընդամենը պատասխանում ենք։ Ես վստահ եմ, որ դա միանշանակ սուտ է, քանի որ Արցախը բնակեցված է հայերով, և մեզ ուղղակի ձեռնատու չէ պատերազմ սկսել Արցախի համար, դա ուղղակի ծիծաղելի է։ Կարծում եմ, որ այդ հարցում ինձ հետ համաձայն եք։ Եթե մենք պայքարենք մեր այն հողերի համար, որոնք գտնվում են ներկադրությամբ Ադրբեջանի տարածքում, դա ինչ-որտեղ հավատալու կլիներ։ Այդ ստին, որ իբր թե հայերն են սկսում առաջինը ռազմական գործողություններ կատարել։ Բայց քանի որ մենք հայերս ունենք մեծ կամքի ուժ և հերոս տղաներ, վերցնել այն, ինչը մերն է, դա Ալիև էլ չէ, իրանման հազարավորներին էլ չի հաջողվի։ Ես շատ կցանկանայի նշել բոլոր մեր ազգի այն հերոս տղաների անունները, ում շնորհիվ մենք կարողացել ենք ազատագրել և պահել մեր տարածքները, բայց հավատացեք, որ այդ դեպքում այս տեսանյութ ուղղակի վերջ չի ունենա։ Ես շնորհակալ եմ իրենցից և հպարտանում եմ իրենցով։ Ես հպարտ եմ, որ հայ եմ։ Ես կարող եմ ասել, որ մեր ազգին պատկանող ամեն մի մարդ իր չափով հերոս է, և ընկերներ, հավատացեք, որ հենց դա է մեր ամենամեծ առավելությունը։ Մեզ կոտրել այն էլ հիմա ոչ ոքին չի ստացվի, բայց հայեր ջան, ցանկանում եմ նշել նաև այն, որ Ադրբեջանի խաղաղ ժողովուրդը, բացի դրանից այն զինվորները, ովքեր պատրաստվում են մեր դեմ, և նրանց ընտանիքները, մայրերը, կարելի ասել, որ մեղավոր չեն, քանի որ նրանց բոլորին ուղղակի մոլորեցնում են և ոչ ավել։ Իսկ նրանց զինվորները խոնար ոչխարների նման կատարում են Բարբարոս Ալիևի ու նրա նմանների վարած քաղաքական հրամանները։ Ես ցանկանում եմ քաջալերել հայազգին և ցավակցել զովածների հարազատներին, և աղոթում եմ Աստծուն, որ արագ հանդարտվի այս կրակը, որը որ բոցավառել են Ադրբեջանի բարբարոս քաղաքական կառավարիչները։ Մենք բոլոր հայերս մի մեծ ընտանիք ենք, ու կարող եք վստահ լինել, որ մենք ճիշտ ենք և Աստված մեզ հետ է։ Շնորհակալ եմ ուշադրության համար, աղոթեք խաղաղության համար, բայց միևնույն ժամանակ կարող եք վստահ լինել, որ մենք պատրաստ ենք ամեն գնով պահպանել մեզ պատկանող տարածքները, և որ դա միանշանակ մեզ կհաջողվի։